Շնորհակալություն եթե թույլ տաք ես երկու խոսք ասեմ իմ հանդիսատեսին, բարի երեկո սիրելի բարեկամներ, ես ձեզ բոլորին ողջունում եմ, բարի երեկո, ինձ հաճելի է կիսել այս ուրախությունը այս տոնը ձեզ հետ, բոլոր այն մարդկանց հետ, ովքեր այսօր ստանում են մրցանակներ, նրանց հարազատների, բարեկամների հետ կիսել այս ուրախությունը, շնորհավորում եմ բոլորին, ովքեր մասնակցում են այս գեղեցիկ երեկոյին, շնորհակալություն! Այս պահին Կարո Մալուկյանին հրավիրենք բեմը հարթակ, ձեր ծափահարությունների ներքո իհարկե։ Շնորհավորում եմ ձեզ, շնորհակալություն, որ կազմակերպեցիք այս միջոցառումը, շատ լավ է ստացվել, ջերմ մտնելորդ է դահլիճում, շնորհակալություն բոլոր կազմակերպիչներին և այն մարդկանց, ովքեր մասնակցում են այսօրվա միջոցառումը գերեզկացնելու։ Մենք խորին մեր շնորհակալություն ենք հայտնում ձեզ, քանի որ դուք ձեր ելույթով ուղղակի ավելի ու ավելի շքեղացիք մեր երեկոն, հիմա ուզում եմ բեմը հարթակ հրավիրել մրցույթ փառատոնի գլխավոր պրոդյուսեր Օսան Ալոյանին և